Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի Գաբար լեռը արդեն մեկ շաբաթ է կայրի։ Նոյեմբերի 23-ին սկսած Արցախի մեջ չպայթած զինամթերքէն մաքրուեր 2290.25 հեկտար տարածք, 683 կիլոմետր ճանապարհ, 1937 շէնք։ Իրանի արդակին քորձերու նախարարության մամուլի քարտուղարը անդրադարձած է Իրանը եւ Հայաստանը կապող մայրուղիի խնդիրին։ Արեւմտեան Հայաստանի Մարաշ նահանգին մեջ հայտնաբերվել են փիղի մնացորդներ։ Փաստերն ապացույց են, որ ուրարդուն եղած է հայկական բեդություն։ Արեւմտեան Հայաստանի Բիւրակնի մեջ 35 հեկտար անդար գծարահացվի անվտանգության նկատառումներով, որոշումը քաղաքական է։ Երեպունի թանգարանը մարդկանց կձանոթացնե իր մշակութային արժեքներուն։ Երերույթի եզակի դաջարին մեջ առաջին անգամ տեղի ունենա բացօթյա դասական համերգ։ Բռնազավթված Արեւմտեան Հայաստանի շրջանակի Գաբարների շրջանին սկսած ռազմական գործողությունը կշարունակվի, իսկ Էվան և Փենա շրջաններուն ռազմական ուղղաթիռն արձակված գրագի հետևանքով առաջացած հրթեհը կզորանա։ Մեկ շաբաթ շարունակվող հրթեհին անվտանգության նկատառումներով պետական մարմինները չեն միջամտեր։ Այս առաջին դեպքը չէ, երբ թուրքական կառավարությունը միդումնավոր հրթեհ առաջացնե տարածաշրջանի անդարները մեծ նույթական ու փարոյական վնաս հասցնելով թե մարդկության, թե բնության, և գործի այդ հանցանքը վերակրել բոլորովին անդեղյակ անհատներու վրա։ Ռուսական խաղաղապահ զորախումբը կշարունակի առաջադրանքներ իրականացնել Արցախի տարածքին։ 27 դիտագետերը ռուս խաղաղապահները շուրջօրյա կվերահսկեն իրավիճակը և հրաթաթարի ռեժիմի բաբանումը, գահայտնել Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Ռուս խաղաղապահները բարեկություն իրականացուցած են երեք ուղություններով՝ Ասկերանի, Մարդագերդի և Շուշիի շրջաններում։ Ռուսական խաղաղապահ զորախումբի ականազերծման խումբերը կշարունակեն ականազերծել օբյեկտները և դեղերը։ Ընդհանուր առմամբ 2020 թվականի նոյեմբերի 23-ին չպայթած զինամթերքէն մաքրուեր 2290.25 հեկտար տարածք, 683 կիլոմետր ճանապարհ, 1937 շենք։ Հայտնաբերած և վնասազերծած են 25.960 բայթուցի գարարգա։ Ռուսաստանի խաղաղապահ զորախումբի պատասխանատվության կոդին հնարավոր դեպքերը կանխելու չանքերը համագարկելու համար շարունակական փոխհաստեցություն կբաբանվի Ադրբեջանի և Հայաստանի զինված ուժերու գլխավոր շտաբերու հետ։ Իրանի արդակին քորձերու նախարարության մամուլի քարտուղար Սայեդ Խաթիբզադեն անդրադարձած է երկիրը և Հայաստանը կապող մայրուղիի խնդիրին։ Իրանն գտեղեկացնե, որ մամուլի քարտուղարը ընդգծած է հարևան երկիրներու տարածքային ամբողջականության առաջնահերթության քաղաքականությունը, հայտարարելով, որ Իրանը կփորձե հավասարակշռված օգտագործել աջակցությունը իր հարևաններու նկատմամբ։ Պատասխանելով ադրբեջանական կողմի բեռնադարներու իրանցի վարորդներու ձերբակալման մասին հարցին, Խաթիբզադեն նշած է, որ Իրանը հետամուտ է այդ հարցին և պահանջած է անհապաղազատ արձակել վարորդներուն ու պաշտոնադարանցերու հետ հանդիպել խնդիրի հիմնական լուծումը ապահովելու համար։ Արեւմտեան Հայաստանի Մարաշ նահանգի թուրքօղլու շրջանին մեջ բնակվող հողաքորձ Ելմազ Օրչանի դաշտը հերքելու ժամանակ հայտնաբերած ոսկորները, որոնք մեծ նմանություն ունին անտիկ փիղի փրաձոյին, գետազոտվին գիտնականներու կողմէ։ Ելմազ Օրչանը դաշտը հերքելու ժամանակ նկատած է գոշտ արարգա։ Դադարեցնելով աշխատանքը, հողաքորձ ուսումնասիրած է արարգան և այն նման ցուցած է մեծ կենդանի ոսկորներու։ Այդ մասին հայտնած է գիտնականներուն, ովքեր այդ ընթացքին բեղումներ կգադարեին իրենց շրջանին։ Փրաձոներ առայժմ կբաբանվին հետազոտության ավարտեն ետ կցուցադրվին համապատասխան վայրին մեջ։ Ոսկորի մասերը մեծ նմանություն ունին քաղաքի հնագիտական թանգարանին մեջ ցուցադրվող անտիկ փիղի փրաձոյին։ Նույն տարածքին մեջ ավելի վաղ հայտնաբերված հնագույն փիղի գմախքը, որը կքնահատվի 3000-3500 տարեկան, կցուցադրվի Մարաշի հնագիտական թանգարանին մեջ լույսի, ցայնի և դեսողական էֆեկտներու ներքո։ Western Armenia TV եթերով ճանաչենք մեզ հաղորդման առաջին մասը, պատմապան Լուսինե Գասպարեանը ներկայացուց հայկական ուրարդու բեդության գազմավորումը և զարգացումը։ Անդրադարձավ դնդեսական և մշակութային այն հնարավորություններուն, որոնք եղած են այն ժամանակ։ Մանրամասն խոսեցավ քաղաքաշինության, ուրարդական արքաներու գադարած լայնածավալ քաղաքաշինական աշխատանքներու և այն տեխնոլոգիաներու մասին, որոնց շնորհիվ հազարամյակներ ետ գտնված են այնպիսի կդածոներ, որոնք կպաստեն հայի հին ժամանակ ունեցած զարգացած տեխնոլոգիաներու իրականությունը։ Պատմապանը ներկայացուց բարձունքներուն կառուցվող բերդերու թերն ու նշանակությունը քաղաքներու և գյուղերու պաշտպանության համար։
Արեւմտեան Հայաստանի Բիւրակն նահանգի քարաջեհեննեմ կոչվող անդարներու 35 հեկտար տարածքը անվտանգության նկատառումներ են ելնելով գծարահատվի։ Ասկերու ժողովրդավարություն գուսակցության Բիւրակնի պատգամավոր Էրդալ Այդեմիրը, ով դեղեկացուցած է այդ մասին, ասաց է. Անդարներու հատման բարակային Բիւրակնը ապակային ջուրի մեծ բակաս կունենա։ Ինչպես կբնթեն հասարակական գազմագերբություններն ու քաղաքական կորձիչները, Բինգել, Գետրոնի և Քենչ Քավարի խմելու ջուրը ապահովված են այդ անդարները։ Անոնք թե մեն անդարներու հատման որոշման և համոզմունք հայտնած են, որ անդարահատումը զուտ քաղաքական բնույթ ունի։ Ըստ անոնց, դեղի բնակիչները շատ անհանգստացած են զարգացումներեն։ Անդարային հրդեհներն ու հադումները դարաշրջանին մեջ ամբողջությամբ քաղաքական են։ Այդ ամենը շրջանը մարդկանց միազատելու քաղաքականություն է։ Հասարակության լայն շրջանագին հայկական հարուստ մշակութային ժառանգությանը ծանոթացնելու նպատակով Երևանի և Մեծամոր թանգարանները համակորձակցելով Հայաստանի Հանրապետության մեջ Լեհաստանի և Ֆրանսիայի դեսպանություններու հետ էքսկուրսիաներ, ցուցահանդեսներ, հնագիտական բեղումներուն նվիրված ներածական սեմինարներ, շնորհանդեսներ և կոնֆերանսներ նախաձեռնած են։ Երևանի թանգարանին մեջ հայ և ֆրանսիացի երեխաները մասնակցեցան «Բեղենք միասին» ծրագիրին։ Ներկայացուցին Երևանի Թեշեբայինի երաճավ վերագազմությունը քիրքը և գազմագերբեցին Կիդաժողով մեծամորեն Երևանի խորաքիրով։ Նախաձեռնություններու նպատակն է փորձել արժևորել, կարևորել մեր ժառանգությունն ու այն կատարել որակյալ գրթության միջոցով։ Հայ և ֆրանսիացի երեխաները համատեղ բեղումներ կիրականացնեն, քանցերու, կարևոր իրերու գրկնօրինակներ։ Պատմեց Երևանի թանգարանի տնօրեն Միքայել Բադալյանը։ Անդրադառնալով Երևանի Թեշեբայինի երաճավ վերագազմություն քիրքին, Բադալյանը դեղեկացուց, որ շատ քեղեցիկ և հանրամաճելի ներկայացված են Գարմիր փլուրի և Երևանի տարբեր կառույցներու երաճավ վերագազմությունները, որոնք կատարված են բեղումներու արդյունքներ են ստացված դվյալներու, ուրարտական պատկերակրության, մերձավոր արևելքի հնագիտության, ուրարտական սեբակիր աղբյուրներու խորը քննության և վերլուծության հիման վրա։ Երևանի զագիտաճարի մեջ սեպտեմբերի 25-ին ժամը 7-ին եվրոպական մշակութային ժառանգության օրերու շրջանագին դեղի կունենա համընդգրկուն ժառանգություն խորաքիրով դասական համերգ։ Այն գիրականացնե կամերային երաժշտության ասկային գետրոնը Հայաստանի Հանրապետության գրթության, քիդության, մշակույթ և սպորտի նախարարության աջակցությամբ։ Եզակի այս կառույցին մեջ կայանալիք միջոցառմանը հանդեսկուքան Հովեր Պետական Կամերային Երգչախումբը և Թաշնագահար Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հայկ Մելիքյանը։ Նման մասշտաբի համերգ երերույթի մեջ կգայանա առաջին անգամ։ Այս համերգով կամերային երաժշտության ասկային գետրոնը կցանգանա մեկ անգամ ևս հանրության ուշադրությունը գրավել թեպի այս բացարի գոթողը։ Երերույթի դաճարը հիմնվեր է քրիստոնեական վաղ շրջանին 4-5-րդ դարերուն, բաբան վերեգիսավեր վիճակով, երերույթ անվանումը առաջացած է մադա կատարելու հետանոսութենեն մնացած սովորութենեն։ Երերույթի դաճարը մասնակետներու քնահատմամբ վաղ միջնադարյան մեզ հայտնի կառույցներեն ամենամեծն է։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական համբարձման երկու շաբթի ստեղծագործությունը։Սարովագյան ամբողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։